Խաղաղության նախաստորագրված պայմանագրում կան չարաբաստիկ երկու հոդվածներ։ Խոսքս 7-րդ եւ 8-րդ հոդվածների մասին է, որը արդեն նախատեսում էր այնպիսի գործիքների ստեղծում, որը ծայրահեղականության, անջատողականության, սեպարատիզմի քարոզ կտարվի, այսինքն Բաքուն պահանջել էր, որ արդարադատության գործիքներ ստեղծվեն։ Այ հիմա այդ 7-րդ, 8-րդ հոդվածների իմպլեմենտացիան գրեթե հասկանալի է։ Այսինքն ես գուցե շատ հոռետես եմ, բայց առնվազն Հայաստանում քրեական գործեր են հարուցվելու։ Չեմ բացառում հենց երեք նախագահների դեմ, որոնք ըստ Նիկոլ Փաշինյանի տրամաբանությամբ ինքնիրավչություն են արել, այսինքն քայլ, որոնք իրենց լիազորություններից դուրս է։